2016 թվականը շրջադարձային էր տասամյակ կենսագրություն ունեցող Իջևանի Նիկարմ ֆուտբոլային ակումբի համար։ Ակումբը Արմեն Խաչատրյանի գլխավորությամբ անցած տարի կազմակերպել և անցկացրել 5 ֆուտբոլային միջոցառումներ, որին մասնակցել են շուրջ 1000 երիտասարդներ ու պատանիներ։ Միջոցառումների նպատակը Տավուշի մարզում ֆուտբոլի մասսայականացումը և Հայաստանի ֆուտբոլի առաջնություններին մրցունակ թիմեր նախապատրաստելն էր։ Ինչպես նշեց Նիկարմ ֆուտբոլային ակումբի նախագահ Արմեն Խաչատրյանը, նպատակը 2012 թվականին Հայաստանի ֆուտբոլի առաջնություններին մասնակցել 2 թիմով, որտեղ հանդես կգան 1995 և 1997 թվականներին ծնված պատանի ֆուտբոլիստները։ Թիմի կազմերում կընդգրկվեն ոչ միայն Իջևան քաղաքի, այլև մարզի այլ համայնքներից աչքի ընկած պատանիները։ 2012 թվականի հունվարի 10-ից սկսվել են թիմի նախապատրաստական աշխատանքները։ Հայաստանի առաջնություններին լավ ներկայանալու նպատակով թիմի մարզումներն ընթանում են խտացված համակարգով, անց են կացվում ամենօրյա մարզումներ, ինչպես ֆիզիկական պատրաստվածության, այնպես էլ տեխնիկա-տակտիկական։ Փետրվար մարտամիսներին ծրագրված են մի շարք ընկերական հանդիպումներ, ինչպես մարզում, այնպես էլ մարզից դուրս։ Պատանի ֆուտբոլիստները վստահեցնում են, որ բարձր կպահեն Տավուշի մարզի մարզական պատիվը։ Արդեն 9 ամիսա որ պարապում ենք, ու արդեն ոնց որ անցած տարի մեր մարզի առաջնությունը խաղացել ենք արդեն, ու մենք նախապատրաստում ենք այս տարվա Հայաստանի առաջնությանը, մեր մարզի շին ամեն ինչ անում են նախապատրաստական հարցերով, ու ամեն ինչ անելու ենք, որ մեր Տավուշի մարզի պատիվը ոնց որ բարձր պահենք, ու մենք մեր հնարավորությունները ինչքան մեզ կներեն, այդքանով էլ կարենանք մեր մարզի պատիվը բարձր պահենք։ Այժմ ակումբի ղեկավարություն աշխատանքներ է տանում հովանավորների հետ պայմանավորվածություն ձեռք բերելու ուղղությամբ։ Արդեն պայմանավորությունը ձեռք բերվել Գառնանն անցկացրել ականավոր պետական գործիչ Անդրանիկ Մարխարյանի հիշատակին նվիրված հանրապետական մեծ մրցաշար։ Առաջնության մասնակցության հրավերներ են ուղարկվել Հայաստանի Հանրապետության մարզպետարաններ, Երևանի, Գյումրիի, Վանաձորի, Վաղարշապատի և Ստեփանակերտի քաղաքապետարաններ։ Ամեն ինչ արվում է առաջնությունը բարձր մակարդակով անցկացնելու համար։ Նախապատրաստում ենք 1997 և 95 թվականներին մասնակցեն Հայաստանի Հանրապետության առաջնության հանկապատակական հետանապատակը և Իջևանի համադրում ուզում ենք բարձրացնել, որ Իջևանը լավ ֆուտբոլիստները դտա և միաժամանակ պատրաստում ենք Անդրանիկ Մարգարյանի հուշա 80-ի կայանա մարդ ամսում։ Կաշխատենք, որ լավ ներկայանան և պատրաստված։ Ու ամենամեծ նպատակն է նա, որ ես աճեն մեր երեխեքը, ֆուտբոլը ավանդույթ համընթացի Իջևանը, ու պիտի աճի, օդատ աճի։ Նիկարմ ֆուտբոլային ակումբում ընդունելություն է կատարվում նաև 7-8 տարեկան երեխաների համար։ Այս խմբի պարապմունքները կսկսվեն մարտ ամսից։